Ալեքսանյանը պետք է տվեց։ Կանոնադրությունը երբ ա վատ եղել, մի հատ ասեք։ Պարոն Մովսիսյան, Էջմիածնում, պարոն Մովսիսյան, լսել եք, որ Էջմիածնում հանրապետականները արդեն սկսել են հավաքագրել մարդկանց, հիմնականում գազի գրասենյակների աշխատողներին և մանկավարժներին։ Ինչ հավաքագրումը հանրապետականների վրա եք գցում այդ Չէ, հավաքագրումը։ հանրապետականներն են, դե Ինչ ես խոսում։ Բացի հանրապետականներից մյուսներն էլ են հավաքագրում։ Սաղ էլ հավաքագրում են, էլի։ Ո՞վ է նստել իր տեղը։ Դուք տեղեկություններ ունեք։ Ես չունեմ, բայց լսել եմ։ Ինչ եք լսել, ներեք լսել։ Պարոն Մովսիսյան, նախընտրական Ես չեմ խոսում։ Անեք, հետո ընտրողները գնան, հետո ով հավաքագրում է նրանց ընտրեն։ Ես չեմ իմանում, հետո ով է հավաքագրում։ Ոչ մի բան էլ թեժ Ընտրությունը չկա։ կլի, Ինչ ցանել է, ցեն էլ հնձելու ես։ Իմանան, տվել են, թե չեն տվել։ Ինչ եք ցանել դուք այս տարի։ Ասում եմ, ինչ ցանել եք, էլ հնձելու ես, ոչ մի հատ էլ պայքար չկա։ Այսինքն, Այսինքն, ձեր միտքը մի քիչ ավելի բաց եք։ Չեմ ասի, որ հասկանաս։ Ասում այս աղբորս ատեն ջղայնացրեցիք, ջղայնացրեք։ Գեներալների հետ ունեք պայմանավորվածություն, ձայները ո՞նց պիտի բաժանեք իրար մեջ։ Ինչա բաժանով է էդի, հա։ Սա ոնց որ կարագ ա, պիտի դնեն տռոսով կտրեն։ Կիսեն։ Դե տենց տպավորություն ա ստացվում, որ կամքի պայմանավորվածություն։ Այդ ես հավատալ եմ։ Ձեզ ինչ էլ ասեն, դուք ձերն եք կրելու։ Ավել լավ ա, գնացեք հանգիստ, հենա։ Այնտեղ հարցազրույց ուրիշից եկալեք։ Թեկնածուները արդեն ծեծ ու ջարդ են սկսել, իրար։ Ձեզ ա թվում, ձեր կարծիքն ա, տենց բան չկա։ Այդ բան չկա։ Չի էլ եղել է։ Որը դա տեսել։ Բայց իրենք չեն երգել, Ես Մուրադից հարցրեցի, պատգամավոր Մուրադից, ասեց նման բան չկա։ Բա մեզ ինչի ասեց կա։ Դու ինձ էլ ասես չկա։ Ասում արդեն մի ամիս է լարված է մթնոլորտը։ Լարված կարող է լինի, պայքար է դու, բա ինչ եք ուզում անել։ 150 հոգի մարդ է դրա ամեն մի տարածքում, ինչ եք ուզում ալի, բա։ Այս ընտրությունները նախորդներից տարբերվում է, կարողանալու եք, հա, տարբերվում է։ Ամեն ինչ էլ կարողանալու ենք, ինչ ես ասում, ասա։ Դե այսպես մրցակցությունը մեծ է։ Մրցակցությունը շատ լավ բան է։ Թեժ է լինելու, Թեժ այսպես շատ լավ է, ընտրապայքարը։ շատ լավ է։ Էլ ինչ ես ուզում։ Դուք մրցակից չունեք, հա։ Ո՞վ ասում չունեմ։ Դե այդպես վստահ եք խոսում։ Ցավդ տանեմ, խի պետք է չխոսամ վստահ։ Ինչի պետք է վստահ խոսել։ Բայց խի չպետք է խոսամ, օրինակ։ Որովհետև վստահ ենք, որ ձեզն են ընտրելու։ Ընտրությունը կլի, կհաշվենք, կտենանք, տվել են թե չեն տվել։ Իրանք էլ են օգնում քեզ։ Ցավդ տանեմ։ Իրանք ուզում են ինձ հունից հանեն, բայց չեն կարող անեն։ Ես օկուպեր չեմ, աղբերս։ Մալաթիան բացի լավաշի բարեգործությունից ուրիշ բարեգործություններ անում։ Ամեն ինչ էլ անում ենք։ Գնացեք Մալաթիայի համայնքի բանին, թաղապետ ասեմ, թե ինչ ասեմ։ Ձեր քրոջ։ Թաղապետ, հա, թաղապետից։ Էդ էլ ա, չէ, ձեր Չէ, վարչական շրջանի ղեկավար են ասում, դրա համար եմ ասում։ Մի հատ հարցրեք, ինքը սաղ կասի, ինչ բարեգործություն է անում։ Դե ձեր բարեկամն ա, կասի լավ բաներ անում, Լսի, ասում ա, մերն ա, մեզնից Մեր վատը չի։ բարեկամին մի հարցրա, գնացեք հարցրեք, խոսքի նոր տարուն ինչ են անում, փետրվարին ինչ են անում, մարտի 8-ին ինչ են անում, տրնդեզին ինչ են անում, գնացեք, սա նկարած կա, բան կա, գնացեք հարցրեք, եթե պետք է, սա նայեք։ Այսինքն այնպես չի, որ ընտրությունից ընտրություն Չէ, է չէ, բարեգործություն անում, նման բան ամբողջ չկա։ Վերջի զանգ կա, տրնդեզ կա, նոր տարի կա, մարտի 8 կա, այդ բանակի օրը կա։ Գնացեք, սա նկարած կա, եթե որ մեկ ուզում եք, գնացեք նայեք։ Ու ամեն Էդ ինչ տարի կապ ունի, ընտրություն չի ամեն լինում։ տարի ընտրություն չի, գնացեք 5 Ամեն տարի տարի, էլ անում այս բանը։ 5 տարի գնացեք սա հատ-հատ տոհանի դնի նայեք։ Մենակ Մալաթիայում եք անում փաստորեն։ Դե ձեր ընտրողները այնտեղ են, դրա համար մենակ Մալաթիայում եք Որտեղ անում, բարեգործություն։ Վրաստանում եք համանում։ Հայաստանի մյուս Մյուս տեներ որ դիմում են անում ենք, այդքան այդ հիվանդանոցում օրեկան մի հատ արեք նայեք, քանի հատ օպերացիա ենք անում։ Մի օր արի նստի, մի հատ հաշվի։ Ինչքան ընկեր ունենք, զանգում են, որ մեկին ենք ատկազարը։ Սաղ էլ զանգում են, սաղ հարցերով դիմում են, սաղ հարցերով օգնում ենք, ինչ անենք։ Հոգնար։ Օգնողը չի, սա էլի սկսի է, սա մի բան միտքը կգա կսկսի է, սա։ Մի հատ ընդդիմադիր հասկացա։